օգոստոսին ինչ պլաններ ունես։ Աջարաբեթը փակում է ամառը 500 միլիոնով։ Իսկ ժամանակն է, որ միանաս մեզ ու տանես ամենամեծ մրցանակային ֆոնդի քո մասը։ Թույնա չէ։ Հա, մեկ էլ օրը մի անգամ բախտդ փորձի անվճար։ Աջարաբեթ.am Ազգային ժողովի ամենահարուստ պատգամավորը Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանն է։ Նա որպես համատեղ սեփականություն ունի 14 հողամաս Կոտայքում եւ Ծաղկաձորում, 6 անհատական բնակելի տուն, Կոտայքում 1 բնակարան, 2 հասարակական նշանակության շինություն։ ԲՀԿ ղեկավարն ունի 17 ավտոմեքենա՝ BMW, Toyota, Jeep, Rolls-Royce, Nissan, Range Rover, Mercedes-Benz, Bentley մակնիշների։ Որպես կանխիկ դրան ԲՀԿ ղեկավարը 2019-ին հայտարարագրել է 675 միլիոն 500 հազար դրամ, 167 միլիոն 750 հազար ԱՄՆ դոլար, 29 միլիոն 400 հազար եվրո, իսկ բանկային հաշվին ունեցել է 116690 ՀՀ դրամ, 10 միլիոն 126200 ԱՄՆ դոլար եւ 10753 եվրո։ Ծառուկյանն իրեն թույլ է տվել 251000 եվրոյով գնել վարագույր, 220000 եվրոյով ննջարանի կահույք, 305000 եվրոյով մեծ ճաշասենյակի կահույք, 100,000 ԱՄՆ դոլարով էլ ոսկե ձեռքի ժամացույց եւ այլն։ Ծառուկյանն ազգային ժողովից որպես աշխատավարձ ստացել է 8,440,840 ՀՀ դրամ։ ԲՀԿ պատգամավոր Դավիթ Մանուկյանը նույնպես փորձում է հետ չմնալ Ծառուկյանից։ Նա 2019-ի սկզբին որպես կանխիկ գումար հայտարարել է 268,595,750 ՀՀ դրամ, իսկ ավարտին 190 միլիոն դրամ, 160,000 ԱՄՆ դոլար։ Բանկային հաշվին էլ կուտակել է 1,280,000 դոլարից ավելի գումար։ Մանուկյանն ունի մեկական Lexus եւ Mercedes-Benz մակնիշի ավտոմեքենաներ, Կոտայքի մարզում 1 հողամաս եւ Նորք Մարաշում 1 անհատական բնակելի տուն։ Մանուկյանն իր հերթին ազգային ժողովից որպես падգամավորի աշխատավարձ ստացել է 8 միլիոն դրամից ավելի գումար։ Ինքայլը խմբակցության ամենահարուստ падգամավորներից է Տիգրան Կարապետյանը։ Նա 2018-ին մոտ 200 միլիոն դրամ կանխիկ գումար է ստացել։ Տարվա սկզբին падգամավորն ունեցել է 103 միլիոն դրամ եւ 230000 ԱՄՆ դոլար կանխիկ գումար, սակայն տարվա ավարտին նրա գրպանում եղել է 22 միլիոն դրամ, 65000 ԱՄՆ դոլար։ Նրա բանկային հաշիվների մնացորդը տարվա սկզբին եղել է 1,700,000 դրամ, իսկ ավարտին 1,600,000 դրամ։ Պատգամավորը 1 հողամաս եւ 1 բնակարան ունի Սյունիքի մարզի Գորիս քաղաքում։ Որպես տրանսպորտային միջոց էլ հայտարարագրել է 1 ՎԱԶ մակնիշի ավտոմեքենա։ Նա որպես ազգային ժողովի պատգամավոր ստացել է 8 միլիոն դրամից ավելի աշխատավար։ Իշխանական պատգամավոր Մխիթար Հայրապետյանը 2019-ին որպես բանկային հաշվի մնացորդ հայտարարել է 10 միլիոն դրամից ավելի գումար եւ 5000 եվրո, սակայն պարզ չէ, թե նա որքան կանխիկ գումար է ունեցել, քանի որ դրա վերաբերյալ տեղեկատվություն նշված չէ։ Հայտարարագրում տեղեկություններ չկան նաև Հայրապետյանի անշարժ գույքի ու տրանսպորտային միջոցի մասին։ Պատգամավորի եկամտի միակ աղբյուրը ազգային ժողովում աշխատանքի վարձատրությունն է, որը կազմել է 10 միլիոն դրամից ավելի։ Հուսավոր Հայաստանից ամենահարուստ պատգամավորը Արկադի Խաչատրյանն է, ով 2019-ի ավարտին բանկային հաշվին ունեցել է 21,716,868 դրամ և 10,000 ԱՄՆ դոլար։ Որպես կանխիկ դնամ նա հայտարարել է 1,490,000 դրամ։ Որպես ավանդ ունի 15,990,281 դրամ, 10,273 ԱՄՆ դոլար եւ այլն։ Նա 2 բնակարան եւ 1 ավտոտնակ ունի կենտրոնում, Լոռիում էլ բազմաբնակարան բնակելի շենքի բաժնետեր է։ Խաչատրյանը ազգային ժողովից որպես падգամավոր ստացել է 8,855,350 դրամ աշխատավարձ։ Խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանն էլ բանկային հաշվին ունի 15 միլիոն դրամից ավելի գումար, 1,073 եվրո եւ 1,366 ԱՄՆ դոլար։ Նա ԵՊՀ շրջանավարտների միավորում հասարակական կազմակերպությունից ստացել է 5,955,520 դրամ փոխարոցուն։ Լուսավար Հայաստան կուսակցության ղեկավարն ունի 1 բնակարան Լոռիում եւ 1 Toyota մակնիշի ավտոմեքենա։ Ազգային ժողովից էլ որպես падգամավորի աշխատավարձ ստացել է 9 միլիոն դրամից ավելի գումար։